Եվ որովհետև ինչպես փայլակը, որ ելնում է արևելքից եւ երևում մինչեւ արևմուտք, մարդու որդու գալուստը այնպես պիտի լինի։ Ուր որ դիակն է, այնտեղ կհավաքվեն արծիվները։ Այդ օրերի նեղություններից անմիջապես հետո արեգակը պիտի խավարի եւ լուսինը իր լույսը չպիտի տա եւ աստղերը երկնքից պիտի ընկնեն եւ երկնքի զորությունները պիտի շարժվեն եւ ապա երկնքի վրա պիտի երևա մարդու որդու նշանը եւ այդ ժամանակ երկրի բոլոր ազգերը լացուկոց պիտի անեն եւ պիտի տեսնեն մարդու որդուն, որ գալիս է երկնքի ամպերի վրայով զորությամբ եւ բազում փառքով եւ նա պիտի ուղարկի իր հրեշտակներին մեծ շեփորով եւ պիտի հավաքեն նրա ընտրյալներին 4 կողմերից երկնքի ծագերից մինչեւ մյուս ծագերը թզենուց սովորեցեք այս առակը որովհետեւ երբ նրա ոստերը կակղեն եւ տերևը ցցվի կիմանանք որ ամառը մոտ է նույնպես եւ դուք երբ այս բոլոր տեսնեք իմացեք թե մոտ է նա դռների առաջ ճշմարիտ եմ ասում ձեզ որ այս սերունդը չպիտի անցնի մինչև այս ամենը կատարվի երկինք եւ երկիր պիտի անցնեն բայց իմ խոսքերը չպիտի անցնեն բայց այդ օրվա եւ ժամվա մասին ոչ ոք չգիտե ոչ երկնքի հրեշտակները ոչ էլ որդին այլ միայն հայրը եւ ինչպես Նոյի օրերն էին այդպես կլինի մարդու որդու գալստյանը հատվածը նկարագրում էր Քրիստոսի երկրորդ գալստյան իրողությունը թե ինչպես ասում է երկնակամարում պիտի երևա լուսեղեն խաչի նշանը եւ ապա Տերը պիտի հայտնվի եւ աշխարհի բոլոր ազգերը լացուկոց պիտի անեն որովհետեւ հասավ կատարած աշխարհի հասավ Աստծո դատաստանը եւ Քրիստոսի արչեվից պիտի գնա լուսեղեն խաչը այսօր խաչի տոն է գյուտ խաչի տոնն է խաչափայտը գտնվելու կամ հայտնվելու տոնն է գյուտը միայն գտնվել չի գյուտը նաև հայտնություն է հայտնվել է պատմական ինչ եղելություններ կան այս տոնի հիմքում ես արագ կանցնեմ դրա վրա որովհետև ամեն տարի կրկնում ենք մի մասը շատ լավ գիտեն ինձանից լավ Ուրեմն առաջին դարում երբ Քրիստոս խաչվեց Քրիստոսին խաչից իջեցրին գերեզմանը դրեցին երրորդ օրը հարություն առավ հետո համբարձվեց մեր Տերը երկինք խաչափայտը Քրիստոսի եւ երկու ավազակների խաչափայտերը որոնք խաչվեցին Քրիստոսի հետ մնացին Գողգոթայի վրա մահվան գործիքներ էին ում էր պետք ինչներին էր պետք մնացին կորած վիճակում Գողգոթայի վրա եւ ասում է բուսականությունը փարթամ աճել էր խոտը եւ ծածկել էր այդ խաչափայտերը ասում է գարնանը երեխաները խաղում էին Գողգոթայի վրա եւ մի կահ երեխա խաղի ժամանակ բնական է աստվածային նախախնամությամբ դիպավ խաչափայտին եւ երբ դիպավ խաչափայտին իր կահ ոտքը բժշկվեց եւ անմիջապես սկսեց թրջկոտել եւ փառք տալ Աստծուն որ այստեղ մի բան կար, որից ես բժշկվեցի։ Լուրը տարածվեց Երուսաղեմում, եկան հանեցին խաչափայտը, տեսան Քրիստոսի խաչափայտն է։ Տարան խաչափայտը Հակոբոս եղբայրը տարավ դրեց եկեղեցում։ Սակայն հրեաները, որ չարությամբ էին լցված քրիստոնեության եւ քրիստոնեական ամեն ինչի դեմ, եկան հափշտակեցին խաչափայտը, տարան դրեցին տաճար, որպիսի հրեական Սողոմոնի տաճարը, որպիսի տաճարում հրաշքներ գործվեն, ասում է տաճարում էլ բազմաթիվ հրաշքներ եղան խաչափայտից եւ բոլորը փառաբանում էին խաչյալին, Քրիստոսին եւ հրեաները խաչափայտը վերցրին, տարան Քրիստոսի գերեզմանում մյուս երկու խաչափայտերի հետ թաղեցին եւ
ծածկեցին գերեզմանի մուտքը։ Սակայն ասում է քարը, որ ծածկել էին վեմի ծերպերից, լույս էր ճառագում եւ շատերը գալիս էին բժշկվում էին։ Անցավ ժամանակ, առաջի դարն էր, բայց դեռևս Ռոմի Կլավդիոս կայսեր կինը Թաքուի պատրոնիկեն Պողոս առաքյալի քարոզությամբ քրիստոնյա էր դարձել եւ իր զավակների հետ եկավ Երուսաղեմ տերունական տնօրինական տեղերն այցելելու եւ երբ եկավ Երուսաղեմ Հակոբոս Տյառն եղբորը, որը Երուսաղեմի առաջին պատրիարքն էր, առաջին եպիսկոպոսն էր, խնդրեց, որ այցելեն Քրիստոսի գերեզման։ Եկան, բացեցին Քրիստոսի գերեզմանը, մտան, մաքրեցին եւ գտան 3 խաչափայտերը։ Եվ այդ պահին մի դեպք, մի դժբախտություն տեղի ունեցավ։ Թաքու դուստրերից մեկը մահացավ։ Եվ Հակոբոս Տյառն եղբայրն ասում է, սա հատուկ եղավ, որպեսզի սրա միջոցով Քրիստոսի խաչի զորությունը ճանաչենք։ Եվ 3 խաչափայտերը հերթով դրեցին մահացածի վրա եւ Քրիստոսի խաչափայտից բխած զորությամբ մեռած աղջիկը հարություն առավ։ Բարձրացին խաչափայտը, երկրպագեցին։ Թաքուին, երբ վերադառնում էր Ռոմ, խնդրեց, որ Հակոբոս Տյառ եղբայրը Քրիստոսի խաչափայտից մի մասունք տա իրեն եւ իր հետ տարավ Ռոմ։ Խաչափայտը Հակոբոս Տյառ եղբայրը դրեց եկեղեցում եւ ասում է ամեն օր Ծաղկազարդից մինչև Խաչվերացի տոնը սեպտեմբերի 14-ը դուրս էին բերում եկեղեցուց եւ աղոթք էին անում։ Խաչի քո երկիր պագանեմ, քո խաչին երկրպագենք Տեր։ Այսպես շարունակվեց, քանի դեռ Կլավդիոս կայսրը Ռոմի կայսրն էր։ Երբ Կլավդիոս կայսրը վախճանվեց, նրա փոխարեն Ներոնը եկավ, որը հալածում էր քրիստոնեական եկեղեցին եւ քրիստոնեությունը։ Եվ Ներոնի ժամանակ ասում է հрьяաները համարձակություն ստանալով սպանեցին Հակոբոս Տյառն եղբորը։ Քրիստոսի խաչափայտն էլ հափշտակեցին եւ տարան մյուս խաչափայտերի հետ թաղեցին Գողգոթայի բարձունքի վրա մի խոր փոսի մեջ եւ հող եւ աղբ լցրեցին վրան, այսինքն ծածկեցին Քրիստոսի խաչափայտը։ Սա առաջի դարում ամեն ինչը տեղի ունեցավ։ Անցավ շուրջ 300 տարի։ Ռոմեական կայսրության մեջ գահակալեց Կոստանդիանոս մեծ բարեպաշտ թագավորը, որի ժամանակ քրիստոնեությունը, որը իր գահակալության ժամանակ քրիստոնեությանը ազատ կրոն հռչակեց Ռոմեական կայսրության մեջ։ Եվ Կոստանդիանոսի մայրը Հեղինե տիկինը, Հեղինե Թաքուին տեսիլք տեսավ, աստվածային տեսիլքով իրեն հայտնվեց, որ պիտի գնա Երուսաղեմ եւ գտնի Քրիստոսի խաչափայտը եւ բոլոր տնօրինական տերունական վայրերում եկեղեցիներ կառուցի։ Իր որդուն հայտնեց տեսիլքը եւ որդուց աջակցություն ստանալով կայսեր կողմից եկավ Երուսաղեմ։ Երուսաղեմ ավերված էր ամբողջովին։ Ոչ մեկը չգիտեր խաչափայտի տեղը։ Ուղղակի Թաքուին կարողացավ իմանալ, որ մի հրյա կա Հուդա անունով, որը ձեռագրեր ունի, ձեռագիր պատմություններ ունի, որտեղ նշված է խաչափայտը որտեղ է, որտեղ 300 տարի էր անցել։ Երբ ես հրյային բերեցին, հրաժարվեց տեղը ցույց տալու։ Ստիպված եղավ Թաքուին այս հրյային բանտարկել մի ցամաքած ջրհորի մեջ։ 6 օր շարունակ սոված ծարավ, երբ որ հրյան Հուդան մնաց այդ ջրհորի մեջ, վերջապես տեղը ցույց տվեց, թե որտեղ էր խաչափայտը, ըստ իր ունեցած վկայությունների ձեռագիր։ Եվ այդ տեղում երկար աշխատեցին, որտեղ շատ խորն էր թաղված։ 20 կանգուն խորություն։ 20 կանգունը մոտավորապես 9 մետր է անում, մի քիչ էլ ավելի։ Ուրեմն այդ խորության վրա փորելով վերջապես գտան 3 խաչափայտերը։ Այս անգամ Երուսաղեմի եպիսկոպոսն էր, հայրապետն էր Մակարը։ Մակարը ասեց՝ մի մտահոգվեք, Քրիստոսի խաչափայտից զորություն է բխելու եւ դրանով մենք ճանաչելու ենք։
Եվ իրապես մի մահամերձ կնոջ վրա դնելով 3 խաչապայտերը ճանաչեցին, թե որն է Քրիստոսինը, որովհետև մահամերձ կինը կենթանացավ Քրիստոսի խաչապայտի զորությունից։ Այսպես տեղի ունեցավ գյուտը եւ Հեղինե Թագուհին 325-27 թվականներին կառուցեց Սուրբ Հարության տաճարը Երուսաղեմում Գողգոթայի վրա եւ այնտեղ զետեղեց Քրիստոսի խաչապայտը։ Սա է պատմությունը այսօրվա տոնի։ Մի քանի գյուտերի մասին խոսեցինք։ Առաջին գյուտը, երբ երեխաները գտան, երկրորդ գյուտը, երբ Պատրոնիկե Թագուհին եղավ, եւ երրորդ գյուտը արդեն 4-րդ դարում, երբ Հեղինե Թագուհին գտավ, հանեց խաչապայտը։ Իհարկե, այս գյուտերը մարդկային ուրեմն մտածումի արդյունք չէր, կամ մարդկային որոնումների արդյունք չէր։ Աստված ցանկացավ, որ խաչապայտը հայտնվի, որ խաչի զորությունը հայտնի լինի մարդկանց։ Եվ ոչ միայն այս, գիտենք, որ դարերի ընթացքում նաև Աստված ուրիշ կերպերով խաչապայտը հայտնեց, որ խաչի զորությունը հայտնեց մեզ, որոնցից մի քանիսը մենք նշում ենք տոներով։ Երևման խաչի տոնը, որ տեղի ունեցավ Երուսաղեմում, Վարագա խաչի տոնը, որ մի 2-3 շաբաթ առաջ նշեցինք, որ Հայաստանում տեղի ունեցավ, դրանք խաչի հայտնություններ էին, որ Աստված հայտնեց մարդկանց խաչի զորությունը։ Եվ ինչ է ասում Սաղմոսը, ասում է ետուր երկյուղածած քոց նշան, զիապրեսցին հերեսած աղեղան, ինչ է նշանակում, քեզանից երկյուղածներին մի նշան տվեցի, որից պիտի փրկվեն բոլոր չարիքներից։ Ինչ էր այդ նշանը, խաչի նշանն է, խաչի նշանն է, որ Աստված տվեց մեզ, և խաչի նշանով բազմաթիվ զորություններ տեղի ունեցան աշխարհի մեջ, և ովքեր ապավինում են խաչի նշանին, գիտեն են, ովքեր ուրացել են խաչի զորությունը, նրանց բանը դժվար է։ Ես ուզում եմ 2 փոքրիկ պատմություններ բերել ձեզ Հարանց Հայլի Վարուց գրքից, այսինքն Սուրբ Հայրերի պատմություններից։ Խաչի զորության մասին է այս պատմությունները։ Ուրեմն առաջինն ասում է Իսպանիայում մի կախարդ կար, զորավոր կախարդ էր, որը զարմանահրաշ գործեր են անում, և մի երիտասարդ, տեսնելով այս զորավոր մարդուն, չիմանալով, որ կախարդ է, աշակերտ դարձավ, որպեսզի իր իմացությունը զորացնի, իր գիտելիքը զորացնի։ Եվ ասում է մի անգամ այս ուսուցիչը, վարդապետը ճակերտավոր, իր աշակերտի հետ գնացին ծառեր տնկելու։ Ասում է գետափին էին և աշակերտը գետի մյուս կողմում նկատեց մի չքնաղ պալատ և հարցրեց իր վարդապետին, ասաց ում պալատն է սա։ Վարդապետն ասեց իմ տիրոջ պալատն է, այսօր մենք այնտեղ ենք գիշերելու։ Պատրաստվիր, որ գնալու ենք այնտեղ և այնտեղ քեզ մեծ անակնկալ և քեզ մեծ ուրեմն փառք է սպասվում, աշակերտին է ասում։ Եվ երբ երեկոյացավ, մոտեցան գետն անցնելու, երբ մոտեցան, պալատի պահապանը մյուս ափից ձայն տվեց, ասեց ովքեր եք դուք, ինչ մարդիկ եք, և այս վարդապետը, ուսուցիչը, որ կախարդն էր, ասաց մենք տիրոջդ բարեկամներն ենք, մենք մեծ արքայի բարեկամներն ենք, իրեն ենք այցելում, ասում է կամուրջ իջեցրին գետի վրա և իրենք անցան, երբ կամուրջով անցան, ասում է 40 մոմակիր սպասավորներ եկան, մեծ գունդ եկավ զինվորների և իրենց ուղեկցեց դեպի պալատ, երբ մտան պալատ, ասում է ոսկե գահի վրա բազմած թագավորը ցած իջավ և եկավ դիմավորեց և ուսուցչին տարավ իր հետ և հարցրեց ինչ կա,
Ինչու եք եկել, եւ ուսուցիչն ասեց. եկել ենք քեզ մոտ այսօր գիշերելու, Տեր իմ արքա, եւ նաեւ իմ բարեկամին եմ բերել, որպեսզի դու իրեն պատվես, պատվի արժանացնես։ Եվ այս թագավորը դիմելով երիտասարդին ասում է. կուրանաս հորը, որդուն եւ Սուրբ Հոգուն, որպեսզի ես քեզ պատվեմ։ Երիտասարդը ասում է, ապշեց, հայացքը վեր ուղեց եւ ասաց. ես իմ անձը հանձնում եմ հորը, որդուն եւ Սուրբ Հոգուն, եւ խաչակնքվեց, եւ այս ամբողջ տեսիլքը ասում է դժոխք գնաց, թագավորը իր պալատով կախարդի հետ միասին, այսինքն հորը, որդուն եւ Սուրբ Հոգուն հանձնելը եւ խաչի նշանը քանդեց սատանայի ամբողջ զորությունը։ Ժորժ ջան, իհարկե պատմությունը մեզ հեքիաթի կամ առակի պես է թվում, բայց սա կյանքն է։ Այս նույն բանը տեղի ունեցավ մեր Տեր Հիսուս Քրիստոսի հետ, երբ փորձության լեռան վրա սատանան եկավ եւ ասեց. երկրպագիր ինձ եւ այս աշխարհի ամբողջ փառքը քեզ եմ տալու։ Մեր Տերն ինչ ասեց։ Ասեց հետևս գնա սատանա։ Եվ այսօր աշխարհի մեջ անընդհատ այս փորձությունը կա ու ամեն մեկիս հետ։ Մեզ բոլորիս սատանան պարտադիր չի, որ ինչ որ մի տեսքով գա այդ սատանան։ Մեզ բոլորիս սատանան ասում է. ուրացիր հորը, որդուն եւ Սուրբ Հոգուն, ուրացիր խաչի նշանը, ուրացիր խաչի զորությունը, ես քեզ կտամ այս աշխարհի մեջ քո ուզածը։ Եվ ցավոք սրտի տեսնում ենք, որ այսօր աշխարհը խաչ ուրացած է ապրում, շատ շատերը։ Մյուս պատմությունը նման էր սրան։ Ասում է մի քարտուղար, որ մի մեծատուն մարդու մոտ քարտուղար էր, բարեպաշտ քրիստոնյա մեկն էր, ասում է, մի կախարդ եկավ եւ այդ քարտուղարին գայթակղեց, որ արի ինձ հետ, ես քեզ կսովորեցնեմ մեծատուն լինելու արվեստը եւ խաբելով քարտուղարին իր հետ տարավ մի դղյակ, մի փառահեղ դղյակ եւ երբ մտան դղյակ տեսան, որ գահի վրա բազմած է, ասում է պատմության մեջ ասում է եթովպացու պես մեկը, եթովպացիները թխամորթ էին, դրա համար թխամորթ մի թագավոր մեծ փառքի մեջ եւ բազմաթիվ թխամորթ ծառաներով եւ զորքերով շրջապատված եւ ասաց այստեղ դու մեծ փառքի ու պատվի ես արժանանալու եւ ներկայացրեց այս քարտուղարին կախարդը այս թագավորին Թագավորն ասեց, այո, ճիշտ է ասում քո ուղեկիցդ, ես քեզ մեծ փառքի պիտի արժանացնեմ, եթե երկրպագես ինձ ինչպես Աստծու եւ ուրանաս Քրիստոսին։ Քարտուղարը խաչակնքվեց եւ ասաց, ես իմ անձը հանձնում եմ Քրիստոսին եւ Սուրբ Երրորդությանը եւ երբեք չեմ ուրանա։ Եվ ասում է անմիջապես այս չարի սատանայի տեսիլքը կորավ, վերացավ, անհայտացավ, չքացավ, կախարդն էլ հետը։ Հաջորդ օրը ասում է իր տիրոջ հետ այս քարտուղարը այն մեծատան հետ ում հետ ծառայում էր, երբ եկեղեցի գնացին, աղոթքի են կանգնել տիրամոր պատկերի առաջ, այս մեծատունը նկատեց, որ պատկերի աչքերը հարված են իր քարտուղարի վրա
եւ քաղցրությամբ պատկերը նայում է իր քարտուղարին։ Շատ իր ուշադրությունը գրավեց եւ քարտուղարին ասաց. «Իմ աջ կողմից անցիր ձախ կողմումս կանգնիր»։ Եվ երբ քարտուղարը աջից անցավ ձախ, նկատեց, որ պատկերը հայացքը թեքեց դեպի ձախ կողմը։ Ու նորից քաղցրությամբ նայում էր քարտուղարին։ Ապշեց այս մարդը, նորից ասեց տեղդ փոխի, նորից պատկեր իր հայացքը փոխեց եւ սիրով եւ քաղցրությամբ էր նայում քարտուղարին։ Ի վերջո չհամբերեց Տերը, ասում է. «Ինչ ես արել, որ Տիրամայրը սիրով եւ քաղցրությամբ քեզ է նայում։ Ինչ սխրանք ես գործել, ինչ մեծ գործ ես արել»։ Եվ քարտուղարն ասեց. «Ես ոչ մի մեծ գործ չեմ արել, ես միայն սատանայի առաջ դավանել եմ իմ Տեր Հիսուս Քրիստոսին, Հորը, Որդուն եւ Սուրբ Հոգուն»։ Սա էր պատմությունը։ Ժորժ ջան, էսա։ Այսօր շատ ու շատ մարդիկ ընդհանրապես նույնիսկ եկեղեցում ամաչում են խաչակնքվել, չեն մոտենում Սուրբ խաչին, խնդիր չկա, իրենք իրենց են վնասում, ով կապավինի խաչի զորությանը, նա էլ խաչի զորությամբ կպահպանվի և կփրկվի, ով չի ապավինի խաչի զորությանը, ինքը գիտի։ Ետուր երկյուղածած քոց նշան, զի ապրեցին հերեսած աղեղան, քեզանից երկյուղածներին նշան տվեցիր, որպեսզի չարի փորձություններից փրկվեն։ Աստծո շնորհը, սերը, խաղաղությունը ամենքիս հետ լինի, ամեն։